Bir daha tarafında Nişin Uğur Miyan mı? Priyakan etapında mı daha tarafı sınırlıyor? Priyakan borcu borcu karçılıyor. Bolor mişmaktuçunların neraraya dırans bolor himnavurlarının. Այս խոսքի մեջ ես ավելի շատ երբ սկսեմ շարադրել, թե ինչու եմ միանում, ոչ միայն ես պետք է ասեմ, որ միանում եմ, այլ նաև պետք է ցույց տամ, թե ինչու։ Ես ավելի շատ փորձեմ ամփոփել այն ամենը, ինչ որ պաշտպանական կողմը ասաց։ Բայց նախքան խոսքը ստեղծան, արդեն դրան, խոսքը ստեղծան դրան անդրադառնալը, ես մի նկատառում եմ ուզեի ներկայացրած միջնորդությունների հետ կապված դատարանին ասել։ Այս գործը այն բացառիկ, բայց ցավոք պատահող գործերից է, որտեղ որ մենք երբ ներկայացնում ենք ինչ-որ մի միջնորդություն, այդ միջնորդությունը ներկայացնելուց մենք հասկանում ենք, դա աստվածուրդ է, սխալ ենք, ամենայն դեպս հասկանում ենք, որ դատարանի համար միջնորդությունը բավարարելը կամ մերժելը, մերժելու կամ բավարարելու տեսանկյունից նշանակություն է ունենալու ոչ միայն այդ միջնորդության իրավական հիմնավորումները, այլ նաև նշանակություն է ունենալու, թե որքան է տվյալ դատավորի համար վտանգավոր այդ միջնորդությունը բավարարելը։ Ցավոք սա այն գործն է, որտեղ որ մենք հասկանում ենք, որ ցանկացած դատավոր, ում առջև էս միջնորդությունը ներկայացվեր, ինքը բացի իրավական վերլուծությունից, նաև պետք է վերլուծի, թե ինչ իր հետ հանկարծ կարող է պատահել, եթե հանկարծ ինքը այդ միջնորդությունը բավարարի։ Էլ ինչ կարող է անել, դատարան կարող են փակել, չգիտեմ, կարող են փորձել այլ եղանակներով հասնել իր պաշտոնանքմանը, չխորշելով ոչ մի մեթոդի, ոչ մի մեթոդից։ Այսինքն մենք լավ հասկանում ենք նաև ձեր բոլոր մտահոգությունները, ու այնուամենայնիվ ես կոչ եմ անում այդ ամեն ինչը հաշվի չառնել եւ ունել համարձակ։ Ներկայացնում պաշտպան դատարանի մտահոգությունները այստեղ դատարանում եմ ասում, որտեղ որ դռները փակվել էին այն բանից հետո, երբ որ պարոն Քոչարյանը մի դատարան ազատ էր արձակել, եւ որտեղ որ դատավորը ստիպված փորձում էր պատուհանից մտնել դատարան եւ հրելով գցեցին գետին, այս էլ դատարանում եմ սա ասում, դրա համար մենք շատ լավ հասկանում ենք, որ իրավական մեր փաստարկները որևէ թերություն իրենց մեջ չեն պարունակում, դրանով հանդերձ կամ այլ գործոններ, որոնք կարող են ազդել ձեր որոշման վրա, դրա համար ես ձեզ ուղղակի խնդրում եւ կոչ եմ անում այդ գործոնները հաշվի չառնել։ Հիմա ասնեմ արդեն ըստ էության։ Ուրեմն հանգելի դատարան, ինչու պիտի այս քրեական հետապնդումը դադարեցվի։ Շատ ծավալուն, մանրամասն նյութերով հագեցած, հղումներով հագեցած, աղբյուրների շատ հստակ վկայակոչմամբ այդ ամենը ներկայացրեց, բայց ես ուզում եմ ավելի մատչելի ձևով ու ոչ միայն մեր ձեր, ոչ միայն ձեզ համար ավելի մատչելի ձևով, այլ նաև այստեղ գտնվող բոլոր անձանց համար առավել մատչելի ձևով փաստարկեմ այդ ամեն ինչը, որովհետև այստեղ գտնվող ոչ բոլորն են իրավաբան մասնագիտությամբ, եւ ես ուզում եմ հասկանալի լինի բոլորի համար։ Ուրեմն այստեղ կա մի քանի կարևոր կետ, որոնց կուզեի պատրաստ անդրադառնալ։ Հանրապետության նախագահի անձեռնմխելիության հետ կապված հաստարկ ներկայացվեց, այդ հաստարկի հետ կապված ուզում եմ ձեր ուշադրությունը հրավիրել հետևյալ։ Մեր վճռապետ դատարանն որոշակի մեկնաբանություն է արել Հանրապետության նախագահի անձեռնմխելիության շեմի հետ կապված, այսինքն սահմանել է մի շեմ, շեմից վերև անձեռնմխելիությունը չի գործում, շեմից ներքև անձեռնմխելիը։ Հիմա հաղթահարված է արդյոք տվյալ դեպքում այդ շեմը, թե հաղթահարված չի, եւ առաջին անգամ, սա շատ կարևոր է, առաջին անգամ
Վճռաբեք դատարանը տվել է հետևյալ մեկնաբանությունը. Եթե ես մեջբերում եմ, եթե Հանրապետության նախագահը գործել է սահմանադրությամբ իրեն վերապահված իրազորությունների շրջանակներում, առաջնորդվել է հանրային շահը, և նրա գործողությունները պայմանավորված են եղել իր գործառույթների իրացման անհրաժեշտությամբ, ապա վերջինս նման գործողությունների համար անձեռնմխելի և ենթակա չէ հետապնդման ու պատասխանատվության նաև լիազորությունների ավարտից հետո։ Հիմա տեսեք, հարգելի դատարան, այս ձևակերպմամբ անձեռնմխելի է ցանկացած պաշտոնատար անձ։ Կադաստրի աշխատողներ, հիմա տեսեք, եթե Հանրապետության նախագահը բառը փոխենք կադաստրի աշխատողով, կստացվի այսպես, եթե կադաստրի աշխատողը գործել է սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորությունների շրջանակներում, առաջնորդվել է հանրային շահով, և նրա գործողությունները պայմանավորված են եղել իր գործառույթների իրացման անհրաժեշտությամբ, ապա վերջինս նման գործողությունների համար անձեռնմխելի է և ենթակա չէ հետապնդման ու պատասխանատվության նաև լիազորությունների ավարտից հետո։ Այսինքն, Վճռաբեք դատարանը անձեռնմխելիության հետ կապված միակ բանաձև է սահմանել, որը ընդհանրապես սահմանադրության համապատասխան հոդվածի հետ դրա առնչությունը այդքան էլ միանշանակ չի։ Բայց մենք կարող ենք ասել այսպես, օրինակ, հիմա, դատարանը պիտի հիմք ընդունի այստեղ Վճռաբեք դատարանի սահմանած այս չափանիշը, այս նոր սահմանված չափանիշը։ Բայց եթե որևիցե չափանիշ, որը առաջացնում է անձի քրեական պատասխանատվությունը, եթե որևիցե չափանիշ նոր է սահմանված, այդ չափանիշը չի կարող կիրառվել այն գործողությունների համար, որոնք նախքան դայել տեղի ունեցել։ Վճռաբեք դատարանի որոշումը, ընդհանրապես դատական պրակտիկան, Եվրոպական կոնվենցիայի տեսանկյունից և Եվրոպական դատարանի մեկնաբանությունների տեսանկյունից, իրանք էլ հենց օրենք հասկացության մեջ են։ Հետևաբար, եթե այս օրենքը, սա էլ արդեն օրենքի բաղադրիչ է, եթե այս օրենքը ուժի մեջ է մտել 2018 թվականի նոյեմբերի 15-ին, այս օրենքը չի կարող կիրառվել որևիցե դեպքում, եթե խոսքը գնում է 2018 թվականի նոյեմբերի 15-ից առաջ տեղի ունեցած որևէ իրադարձության համար։ Այդ չեմ ասում այս ձևակերպումների թերությունների և այլի մասին, սա չի, որ մենք ձեզ պիտի հիմա փորձենք ապացուցել, այսինքն այդ այն հարթակը չի, որ մենք հիմա ասենք, Վճռաբեք դատարանը անհետ որոշում է կայացրել, սա այդ հարթակը չի, մենք որտեղ որ հարկն է, այնտեղ փորձում ենք դա ապացուցել, բայց այստեղ այն հարթակն է, որտեղ որ մենք կարող ենք ձեզ ասել, որ եթե այս սահմանումը ստեղծվել է 2018 թվականի նոյեմբերի 15-ին, ուրեմն դրանից առաջ եղած գործողությունների նկատմամբ սա տարածվել չի կարող։ Հաջորդը, հարգելի դատարան, հիմա խոսենք այն մասին, թե 300 հոդվածը 2008 թվականին գործող 300-րդ հոդվածը և ներկայում գործող 301 հոդվածը ինչպես են իրար հարաբերվում, և ինչու այսօր չի կարելի որևիցե մեկի պատասխանատվության ենթարկել 301 հոդվածով այն գործողությունների համար, որը իրեն վերագրվում են, որ ինքը կատարել է նախքան 301 հոդվածը ուժի մեջ մտնել։ Տեսեք, որպեսզի այսօր մեկն ու մեկին, որևիցե մեկին 301 հոդվածով վերադրանք առաջադրվի, ինչ է անհրաժեշտ, այսինքն 2008 թվականի գործողությունների համար։ Անհրաժեշտ է մեկ, որ 2008 թվականին այդ գործողությունները համապատասխանեն 300-րդ հոդվածին։ Այսինքն, այսպես ասենք, եթե դատավարությունը տեղի ունենար 2008 թվականին, ապա տվյալ մարդուն հնարավոր լիներ մերձակրել 300-րդ հոդված, այդ նույն գործողությունների համար, այդ մեկ։ Հիմա մենք պատկերացնենք, եթե այս դատավարությունը տեղի ունենար 2008 թվականին, հնարավոր էր արդյոք պարոն Քոչարյանին վերագրել, ներսագրել այն ժամանակ գործող 300-րդ հոդվածը, հնարավոր չէր,
մի պարս պատճառով, որովհետև պարզվեց եւ միջազգային համապատասխան դերակատարումների հետազոտությունների արդյունքում եւ այստեղ ազգային ժողովում հենց այդ պատճառով այդ հոդվածը փոխվեց, որովհետև պարզվեց, որ 300-որ հոդվածը չի համապատասխանում եւ իրավական որոշակյության սկզբունքին։ Այսինքն, եթե մի հոդված չի համապատասխանում իրավական որոշակյության սկզբունքին, ու բոլորս գիտենք, այստեղ առանց բացառության բոլորս գիտենք, որ այդ հոդվածը փոխվել է հենց որովհետև չի համապատասխանել իրավական որոշակյության սկզբունքին, եթե 2008 թվականին, 2009-ին մինչև 301 հոդվածը մտավորի մեջ, մինչև 301 հոդվածը ուժի մեջ մտնելը, եթե այս դատավարությունը տեղի ունենար, դատարանը պիտի քրեական հետապնդումը դադարեցներ, որովհետև հոդվածը չի համապատասխանում իրավական որոշակյության սկզբունքին։ Դա այն ժամանակ չի, որ չի սկսել համապատասխանել հենց որ այդ մասին պարլամենտում ասեցին։ Ինքը չի համապատասխանել, հենց ստեղծման պահին չի համապատասխանել, որը պարզվեց հետո 2009 թվականին եւ դրա համար ինքը փոխվեց։ Այսինքն ինքը միշտ չի համապատասխանել։ Ուղղակի դա բացահայտվեց այն ժամանակ, երբ որ փորձեցին կիրառել։ Ընդ որում փորձեցին կիրառել այն անձանց նկատմամբ, ովքեր որ այն ժամանակ ընդդիմադիր էին։ Ու հենց այդ ժամանակ պարզվեց, որ ինքը իրավական որոշակության սկզբունքին չի համապատասխանում։ Հիմա այստեղ մեղ, եթե այս դատավարությունը տեղի ունենար 2008 կամ 2009 թվականին, մինչև 301 հոդվածի մեջ մտնելը, այս հոդվածով քրեական հետապնդումը ենթակա է դադարեցման։ Սա մեկ։ Երկրորդը, եթե նույնիսկ այս փաստարկը գոյություն չունենար, ընդունենք, թե այս փաստարկը գոյություն չունի, այս մի փաստարկը չկա, կա 300-րդ հոդված, հիմա այդ հոդվածը այդ ձևով չկա, կա 301-րդ հոդված։ Եթե որպիսի 301-րդ հոդվածը կիրառվի 2008 թվականի գործողությունների համար, ի՞նչ է անհրաժեշտ։ Անհրաժեշտ է, որպիսի ինքը կամ նույնական հանցակազմ ունենա այսօրվա 301-ը այն ժամանակվա 300-ի հետ, նույնական հանցակազմ ունենա, կամ անհրաժեշտ է, որպիսի սրա հանցակազմը, այս 301-րդ հոդվածի հանցակազմը ամբողջությամբ ընդգրկված լինի 300-րդ հոդվածի հանցակազմի մեջ 2008 թվականին գործող։ Հիմա մենք ասում ենք, որ ոչ, սա նոր հանցակազմ է, մեր դատավարական հակառակորդները ասում են, ոչ, սա նոր հանցակազմ չի, ամբողջությամբ ընդգրկված է, դեռ մի բան է մեղմացնում եւ այլն, կա իրավական վեճ։ Մենք փաստարկներ ենք բերում, որ սա նոր հանցակազմ է, ես հիմա այդ բոլոր փաստարկները, որոնք որ օրերով են այստեղ հնչել, այստեղ օրերով հնչել են փաստարկներ, որ սա նոր հանցակազմ է։ Ես այդ փաստարկները չեմ պատրաստում կրկնել, որովհետև միայն այսին կոլեգաներից ավելի լավ չեմ կարող ասել, շատ լավ եմ ասում։ Ես ուղղակի ուրիշ բան եմ ուզում ասել, մյուս կողմն ասում է, որ նոր հանցակազմ չի, կա իրավական վեճ։ Ինչին պետք է անդրադառնանք, պիտի անդրադառնանք պրակտիկային։ Պրակտիկան էլ ինչ ասում, մինչև այսօր, այ մինչև այս պահը, բացի այս գործից, որևիցե գործով, ես եմ մեր կարկասում, որևիցե գործով, որևիցե մեկը չի մեկնաբանել, որ այս 300-րդ հոդվածը դա նոր հանցակազմ չի, այլ ընդգրկված է եղել 301 հոդվածը, ընդգրկված է եղել նախորդ հոդվածի մեջ, այլ ոչ թե նոր հանցակազմ։ Մինչև հիմա որևէ մեկը, որևէ գործով այսպիսի մեկնաբանություն չի տվել, սա առաջի գործն է, որտեղ որ պետության անունից ինչ-որ մեկը մեկնաբանումը ասում է, չէ, 301 հոդվածը նոր հանցակազմ չի, նախորդ 300-ի համեմատ։ Այսինքն մինչև հիմա գոյություն ունեցող ամբողջ պրակտիկան եղել է այնպես, որ սա նոր հանցակազմ է։ Անգորում է պրակտիկան սկիզբը դրվել հենց 2009 թվականի 7-ի գործով։ Հիշացնենք ովքեր են, Ալեքսանդր Արզումանյան, Միասնիկ Մալխասյան,
Շանթ Հարությունյան, և այլ, հերթով չտվարկեմ ձերի բնորանում եք։ Ավելին ասել, ներկա վարչապետը Նիկոլ Փաշինյանը բոլոր շանսեր ուներ դարձնելու 301 հոդվածով, որտեղ իրեն էլ էր նույն բանը մեսագրված։ Չդարձեց 301 հոդվածով մենակ մի պատճառով, որովհետև պրակտիկան գնում էր այնպես, որ 301 հոդված չի կարելի մեսագրել 2008 թվականին գործողությունների համար, որովհետև դա նոր հանցագործ։ Ուրեմն, մենք չենք կարող համակերպել մտքի հետ, որ այս գործով պիտի գոյություն ունեցող ու 10 տարի, 10 տարուց ավել գոյություն ունեցող դատական պրակտիկան, այս գործով 180 աստիճան շուռ կա։ Հենց հատկապես այս գործով, որովհետև այստեղ կա կտրականություն։ Այսինքն, ոնց այն ժամանակ ընդդիմադիրների դեմ էր կիրառվել, մենք ասում ենք հիմա այս դեպքում կիրառենք։ Կապ չունի ընդդիմադիր թե չէ իրականում, բայց ունեմ ասել, եթե այն ժամանակ անկապ իշխանությունների թիրախում գտնված անձանց նկատմամբ այն ամենայնիվ օրենքը այդպես է կիրառվել, իսկ հիմա այս ժողովրդավարական պայմաններում ինչի՞ է ձևի չի կիրառվում, նույն օրենքը, պետք է կիրառվի նույն ձևի։ Եվ մի հատ նկատառում, որը որ էլի լավ շատ հստակ ասվեց, բայց ես կարծում եմ մնացած փաստարկների մեջ մի քիչ կորավ, դրա համար ուզում եմ ընդգծել։ Տեսեք, անձին մեղսագրվում է, որևից անձին, մեղսագրվում է 10 տարի առաջ կատարված ինչ-որ մի արարք։ Եթե ու հիմա է մեղսագրվում, եթե այդ 10 տարվա մեջ, եթե 10 տարվա մեջ գոնե մի օր այդ արարքի համար քրեական պատասխանատվություն չեն հասնում, օրինակ դեպքը տեղի ունեցել 2008 թվականին, դատավարությունը տեղի ունեցել 2018 թվականին, եթե այդ 10 տարվա մեջ, ասենք 2010 թվականին, գոնե մի օր այդ արարքի համար պատասխանատվություն չեն հասնում, ուրեմն այդ անձը 2018 թվականին պատասխանատվության ենթակա չի։ Ես ինչ եմ սա ասում, այդ փաստը ինչի՞ լավ, քիչ ուրիշ ձևն է չէ։ Դրանով ուշադրություն ես միուսը վրիպել։ Այսինքն մենք ինչ ենք ասում, 2009 թվականին 7-ի նկատմամբ, այլ 7 հոգու նկատմամբ դատախազությունը ասեց հետևյալը, 301 հոդվածը նախկին 300 հոդվածի համեմատ պատասխանատվություն, նոր հանցակազմ, նոր հանցակազմ։ Գոնե 2009 թվականի այդ օրը, գոնե այդ օրը Հայաստանի Հանրապետության դեմս դատախազության և հետո այդ որոշումը կայացած դատարանի կարծիքով անձին ենթակա չէին պատասխանատվության 301 հոդվածով, եթե դեպքը տեղի ունեցել 2008 թվականին, գոնե այդ օրը բոլորը այդպես էին համարում։ Ուրեմն որևէ մեկը դրանից հետո չի կարող պատասխանատվության ենթարկվել, եթե մի օր դրա համար պատասխանատվություն չէ ասում։ Եթե հիմա դատախազները ասում են, որ այո, դե հիմա մենք ուրիշ ձև ենք մտածում, ուրիշ ձև ենք կարծում, ուրիշ ձև ենք օրենքը մեկնաբանում, դրա մասին էլ արդեն ասեցի։ Բայց եթե 2009 թվականի մարտի, ինչի գիտեմ, ապրիլին կամ որ ամս, որ ամսին, մարտի 31-ին Հայաստանի Հանրապետությունում օրենքը այդպես է մեկնաբանվել, որ 301 հոդված չի կարելի կիրառել 2008 թվականի դեպքերի համար, ուրեմն այդ օրվանից ու ընդմիշտ երբևից է 2008 թվականի դեպքերի համար 301 հոդված կիրառվել չի կարող, ինչ էլ որ փոխվի, ամբողջ ընկալումն էլ եթե փոխվի իրավական ընկալումն էլ, միևնույն է, այդ մի օրը եթե եղել է, երբ որ անձը այդ հոդվածով պատասխանատվության ենթակա չէր, ուրեմն դեր չէ, այդ անձի համար հարցը փակված։ Այսքան ուզում եք ձեզ հիշեցնել, այս ամեն ինչը ինչ է իրականում։